подкаркос. Дили-дили. Крали-вали. Это мы не проходили, это нам не задавали. Дили-дили. Крали-вали. Это мы не проходили, это нам не задавали. Тарам-пам-пам. Անախտակլորը հեքիաթը գրել է Հովհաննես Թումանյանը, գիտեք դուք, Հովհաննես Թումանյանը շատ-շատ սիրուն հեքիաթներ է գրել, որ մենք էլ ենք այդ հեքիաթները լսել, հիմա էլ դուք կլսեք, հետո կմեծանաք, ուրիշ բալիկների կպատմեք, կարթեր, հա, դու տղիս նման ես խոսում, ասում ա ես հաց կուտել եմ, լավ, հիմա դե նստեք լսեք, դու չես տեսնում արդեն դիմը, դու անախտակլորը արդեն հասել ես այն մութ տեղերը, Տենստեք լավ, լսենք, լինում է, չի լինում, մի ակլոր է լինում, այս ակլորը կուջուջ անելիս մի ոսկի է գտնում, գիտեք, չէ ակլոր է, որսես կուջուջ անելիս, ոտ ոսկի է գտնում, բարձրանում է կտուրը ու ձեն տալիս, ծուղրուղու, Հրամայում է, որ գնան այդ ոսկին խլեն բերեն, ակլորով է, որ ոսկի ունենա, թակավորը պիտի ունենա, նազիր վեզիրը գնում են, խլում բերում են, ակլորը բարձրանում է լի կտուրը կանչում է, բոլորս միասին, ծուղրուղու, ասում է, ետ տարեք իրեն տվեք, թե չէ աշխարով մեկ խայտարակի մեզ էտ անպիտանը, նազիր վեզիրը ոսկին տանում են, ետ տալիս ակլորին, ես ակլորն էլ էլի կտուրնը բարձրանում, ու ինչ անում, ծուղրուղու, գլուխը կտրեք, եպեք, բերեք, որ ես ուտեմ, պրծնեմ դրանից, ուտեմ, որ պրծնեմ, էլ չկորը, ծողրուղը, նազիր վեզիրը գնում են, ակլորին բրնում, որ տանեն, տանելիս կանչում է, ծողրուղու, ծուղրուղու, թակավորնիս տակ-տակ բաղնիք է ուղարկել, իրան եպում են, ինքը գիտի, թե ինքը բաղնիքում լողանում է, էլի, եպում են, բերում թակավորի առաշն են դնում, կանչում է, թակավորի հետ սեղան եմ նստել, ծուղրուղու, թակավորը շտապով վերցնում է, կուլ տալիս, կոկորդով գնալիս կանչում է, նեղ-նեղ փողոցներ եմ անցկենում, ծուղրուղու, այս կոկորդով իշպա գիտիտ է նեղ-նեղ փողոցները, էլի, թակավորը, որ տեսնում է, կուլ Նազիր վեզիրը թրերը հանաս պատրաստ կանգնում են, մեկը, այս կողմը մյուսը են, ակլորը, որ թակավորի փորին է հասնում,
ձեն է տալիս։ Լուս աշխարհում է մութ տեղն եմ ընկել, ծուղրուղու։ Զարկեցեք, հրամայում է թագավորը։ Նազիր վեզիրը զարկում եմ, տալիս թագավորի փորը պատրում։ Ակլորը դուրս է պրծնում, փախչում է կտորի ծերին կանգնում, ձեն տալիս։ Ծուղրուղու։ Տիգրան, ինչպես պետք է անցկացնես ամառային արձակուրդները, որ չափսոս ես։ Մի քիչ դասկերեմ, հետո խաղամ։ Իմ քրկի հետ խաղամ տունը։ Չեմ կարող։ Գաղնիկա։ Համակարգիչ նաև դաս չանեմ։ Հա, բայց պետք է մի բան անես, չէ՞, որ հետո դպրոցում լավ լինի։ Լավ դպրոցի։ Բռնոցի հավին դնում եմ, հավը բնում, կովին դնում եմ, իրա բնում, հետա արձակուրդներին կուզենամ թռնեմ Մոսկվա։ Պետք է գրավորներ անես, որ հետո դպրոցում հեշտ լինի։ Հարսեն Քալինում զարփախնում են կովիտուն, հետա բանա։ Իրանց ընկերը գալիս է, Հարսանիքը ծրում է, հետո իրանց օգնում է։ Այդ դեպքում կասեմ, նոր լավ արձակուրդ անցկացրեցի։ Որ ֆերմա խաղամ, արձակուրդներին շատ լավ անցկացրել եմ։ Օրինակ Չիպոլինոյի արկածները։